Եթե մենք խոսում ենք, ուզում ենք լինենք խաչմերուկ, ինչու մենք մեր ներքին ցանցը չենք արդիականացնում։ Ինչու ենք սպասում, ում ենք սպասում։ Ինչու ներքին ցանցը չենք արդիականացնում։ Մեկն ու մեկ ինձ կարող է բացատրել։ Ես բոլորին վերջերս մի օրինակ բերեցի, դրանք թվային կոնկրետ տվյալներ են։ Թուրքիան իր ամբողջ ներքին ցանցը արդիականացնելու համար վերջի տարիների ընթացքում, ես նկատում 8 թե 10 տարիների ընթացքում, օգտագործել է կամ մոտավորապես 6 միլիարդ դոլար։ 6 միլիարդ դոլար Թուրքիան ներդնում է իր տնտեսության մեջ եւ արդիականացնում է իր ցանցը։ Անկախ նրանից այդ ցանցը ինչ որ մեկի կօգտագործի թե չէ, դու պետք է պատրաստ լինես, եթե դու ուզում ես դառնաս խաչմերուկ, քո բոլոր հնարավորությունները պատրաստ լինեն ցանկացած կետից մտնեն դուրս գան, մտնեն դուրս գան, հասկանում ես, այսինքն ու քեզ նպաստավոր քեզ համար թե տնտեսական, թե աշխարհաքաղաքական հնարավորություններ տան։ Հիմա հարց, բա արտաքին պարտքը կամ ընդհանրապես պետական պարտքը, կենտրոնական բանկի պարտքը հանած, ասում են մոտավորապես 8 միլիարդով ավելացել է։ Բա 8 միլիարդ ավելացնենք, ընդամենը մի քանի հատ թունել է, ես ձեր ասածը չեմ մերժում, հասկանում եք ինչ եմ ասում, բա մեր երկաթգիծը,